Քեզ թվում ա որ մեր մոտ չես աշխատում, չգիտեմ ու՞մ հետ ես շփվում։ Ինչ ես անում։ Այդ որ պահից կյանքս տենց սկսեց հետաքրքրել քեզ։ Շրջապատը ինձ հետաքրքրում ռիպա։ Ասկոյա չէ անունը։ Շփվում եք, մտերիմ եք։ Լսի ռիպա, ես կարամ շատ բարի լինեմ։ Մեկ-մեկին ինձ ապուշի տեղ դնեմ, երբ որ ինձ պետք ա։ Բայց հիմա քո դիմաց կանգնածած ջղայնացած Ռոմանը։ Իսկ հիմա արագ, ասում ես ինչ ես ասել դրան։ Ինչ որ մարդ է սպասում։ Քեզ էլ չէի սպասում, բայց եկար։ Դենց որ հաստատ չգիտեմ թե ով ա։ Ով ա ռիպա։ Ինչ ես անում։ Ձեռքս։ Չես տեսնում ինչ եմ անում, դուրն եմ բացում։ Կարող ա ասքոնը։ Նոր իր անունն է իր, չէ՞ տալիս։ Կխոսեք, իրար կհասկանաք, բոլոր հարցերդ էլ կուղես իրան։ Ես էլ ձեր արանքից դուրս կգամ։ Մենք մեր խոսակցությունը կշարունակենք այն ժամանակ, երբ որ երրորդ մարդ չլինի, մեզ խանգարող չլինի։ Չես գալիս։ Ոչ։ Ինչի՞։ Չեմ ուզում։ Ես ոչ մեկի հետ չեմ շփվում։ Հա, ես նկատել եմ ու դրա համար էլ մոտեցա։ Բայց ոնց կուզես։ Ասես, որ ուզում ես խոսես հետս։ Նարեկ, սրանից հետո մեր տուն սուրհանդակներ չուղարկես։ Հետ մեկ։ Իսկ երկրորդը, ինձ պետք է իմանալ ուրա Արիանն են։ Չգիտեմ, բայց դու պիտի իմանաս, որ Արիաննայի մասին ինչ ասել եմ քեզ լուրջը, ու չպետք է մատերի արանքով նայես։ Արիաննան գործի մեջ է, ավելի շատ, քան ես կամ մնացածը։ Պետք է այդ ժամանակ, որ ինքն իրեն փրկելու կարիքա լինում, ամենամտերիմ մարդ ունել հնարավորը հանձնի ոստիկաններին։ Հետո արդեն ինքնա որոշում, ում հանի, ում չէ։ Արդ էդ ամեն ինչը իրան մաքուր ներկայացնելու համար ա։ Էդ ամեն ինչը հաշվար կա։ Ստեղ արդեն մի երկու անգամ սխալվել ա, ու դրա համար էլ չի կարողանում Հայաստանից հետ գա։ Ես չեմ ուզում քո հետ Արիաննայի նաև մասին ինչ-որ բան խոսեմ։ Ինձ ընդամենը մի բան հետաքրքիր, ինքը որտեղ է ու ում հետ է, ինձ անուններ ասա։ Չգիտեմ, բայց իմանամ, եթե ուզում ես։ Հա, ուզում եմ ու սպասում եմ, իսկ մինչև այդ մենք խոսելու բան չունենք։ Արդ, ես ուզում եմ քո հանդեպ սխալս ուղել։ Նարեկ, մի զանգով սխալ չեն ուղում, այդ բարդ բանը։ Ես ճիշտ եմ, չէ՞, որ Արիաննայի ինչ են թողել երկրից դուրս գա։ Զգուշ եղի, ուղղակի զգուշ եղի, Արդ։ Ուրիշ բան չեմ ասում, մնացածը կփորձեմ պարզել ու կզանգեմ քեզ։ Ման։ Thank you.
Ոնց որ ցե անկոչ ուրեր չունենք։ Վախով ապրեն էլ մի բան չի, չէ, Ռոման։ Ռիպա, ես նենց բան չեմ արել, որ վախենամ, ու ես ոչ մեկից չեմ վախենում։ Լուրջ, էդ երբ վանից մարդ սպանելը տենց սովորական բան դարձավ, որ եսքան հանգիստ խոսում ես դրա մասին։ Ես Իլոնային չեմ սպանել, Ռիպա, ես դրա հետ կապ չունեմ։ Հիմա աչքիս տեսածին հավատամ, թե քո ասածներին։ Մենք մտանք քո սենյակ, ուտեղ մարդ կար մեռած, ու նենց չի ինքնական պարկել ու մեռել էր։ Հա, ճիշտ է տեսել ես, բայց ես դրա հետ կապ չունեմ։ Հիմա մնում եմ մի հատ սրբի պսակ գլխիդ վերևը պտտվի, գիտես։ Քո սենյակում մարդ ա մահացել, ասքոյի կինը, ու հիմա ասքոն ինչ քայլի էլ դիմի, այդ արդարացված ա լինելու, երևի հասկանում ես այդքանը։ Իսկ կարող է ասքոյի մոտ էլ ստենց բերանդ բացել, դրա մրանկել հետևիցս։ Ես ոչ մի տեղ, ոչ մի բան չեմ ասել, բայց այդ չի նշանակում, որ ասքոն ուրիշ միջոցների չի դիմելու, որ իմանա։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, Ռիպա, այդ ապուշ մտքերը գլխիցդ հանում ես, ու ստենդ է հանկարծ բերանդ չբացես ու անուններ չտաս։ Այստեղ ստոպ, Ռոման, չհամարցակվես հետս եթեներով ու սպառնալիքներով խոսաս։ Ես քեզ դրա իրավունքը չեմ տվել, ու հանկարծ մտքովդ չանցնի, որ ես կարող եմ միամիտ վախենամ քեզնից ու քո էժանագին շանտաժներից, լավ։ Ու գիտես ինչ, ես քեզ հավատում եմ, ես հավատում եմ, որ դու ոչ մի բան էլ չես արել, որովհետև դու չափից շատ վախկոտ ես, բայց համոզված եմ, որ գիտես ով այս ամեն ինչի հետևում կանգնած։ Ինքան վստահ ես խոսում, Ռիպա, արդեն իմ կասկածնել ա գալիս, որ ես կապ ունեմ այդ ամեն ինչի հետ։ Երևի այդ ասկոյի մոտ էլ ստենց բաներ խոսացել, դրա համար նստել պոչիս։ Չէ, ոչ մի բան չեմ ասել ու չեմ էլ պատրաստվում, որովհետև ես երեխա ունեմ ու չեմ ուզում ոչ մի ձևով այս պատմության հետ կապ ունենամ։ Բայց այ դու, ես հո գիտեմ դու ինչ տեսակի տականք ես, հա դու կարող ա քո ձեռքերը չես կեղտոտել, բայց դու միանշանակ գիտես ով այս ամեն ինչի հետևում կանգնած ու ուր ա ասկոյի երեխեն։ Ուրեմն բերանդ փակ ես պահում, թե չէ ես կփակեմ, որ էլ ոչ մեկ չի կարող օգնի քեզ։ Նշանուհիսով ես տենց խոսում։ Չէ, իմ, բայց եթե կարիք եղավ նշաննել կիմանա, ու այդ ժամանակ ընդհանրապես ես քեզ չեմ նախանձում։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Չափից շատ լսեցի արդեն ես քեզ, հերիքա, հիմա սիրում պտտվում ես ու դուրս ես գալիս այստեղից, ու չտեսնեմ էլ ես քեզ այստեղ, Ռոման։ Վախենում ես, մտածում ես միամիտ կարող եմ իր հյուրը ներքևում, ա օրինակ ասքոն, բա ինչ եղավ դուխիտ, նոր մեծ-մեծ խոսում էիր, ուր կորավ էդ ուժդ, թե մենակ կանանց վրայ ա պատում։ Ռոման, ես վախկոտ չեմ ու դու դրա մասին լավ գիտես, բայց այդ տեսարանը միջև հիմա իմ աչքի առաջա, ու ես այդքան էլ միամիտ չեմ, ոնց որ առաջի հայացքից թվում ա, ու շատ լավ հասկանում եմ, որ եթե այդ աղջիկը շտապօգնության մեքենայի մեջ մահացած լիներ, ինչ-որ մի տեղ կգրանցվեր ու ասքոն կիմանար դրա մասին։ Նենց որ, Ռոման ջան, այդ աղջիկը ոչ շտապօգնության մեքենայում ա մահացել, ոչ թոքաբորբից ու ոչ էլ սիրտն ա կանգնել։ Թե միամիտ սիրտն ա կանգնել։ Ուշացար, ես սպասում եի։ Հասել ես արդեն։ Այո, հասել եմ, հետո կգամ քո մոտ։ Չէ, սպասի, ես գալիս եմ։ Չէ, դու դուրս մի արի։ Ես արդեն դուրս եմ եկել, բել։ Ոնց։ Հա, սպասի, գալիս եմ։ Արդ, անիմաստ է, չեք ես համոզել, որ տուն գնաս։ Հա, իսկապես անիմաստ ենց համոզել, որ հիմա քո մոտ չգա։ Լավ։ Thank you.
Իլոնա, այդ անունը քեզ ինչ-որ բան չի ասում։ Ես գիտեմ, որ Իլոնան կապ ունեցել են ակումբի հետ, որտեղ որ դու պարել ես։ Ռիպա, հիմա ուզում եմ հասկանամ, դու իրան ճանաչել ես, կամ այդ ակումբում ինչ-որ մեկը խոսացել ա իրա մասին։ Չէ, առաջի անգամ եմ լսում ու առաջի անգամ եմ տեսնում։ Դու մտածում ես այդքան հեշտ է ինձ խաբել։ Ես ինչ ես անում։ Ինչ եմ անում։ Չհասկացա։ Մեքենա այդ մեջ աղջիկ կա, դրա համար չեմ բացատրում, ոնց պետք է այդ չհասկացածներդ։ Հիշում ես ինձ։ Հարց տվեցի, ինչ չես հիշում։ Չէ։ Ուրեմն ուշադիր նայի դեմքիս, որ հանկարծ չմոռանաս, որ մոռանաս էլ շուտ-շուտ հիշացնելու եմ։ Ո՞վ ես դու։ Ուզում ես հավատամ, որ չգիտես ով եմ։ Որ չեմ տա ինձ մոռանաս, էլի ենք հանդիպելու։ Ասացի, որ պետք է իմանաս։ Խնդրեմ։ Ես գիտեմ, մանասամ, որ գոշից այդ գործը վերցրել ես, բայց ես գործի մեջ լիքը բաներ կամ, որ ջրի ելուս են դուրս եկել։ Ես աղջիկը փաստաբան ա, բայց մի երկու գործի մեջ, այն է մութ գործի մեջ իր անունը կա։ Հիմա էլ նահանգներում կանչված է հարցաքննության։ Ինչի եք նոր իմանում այդ մասը։ Ինֆորմացիան նոր է եկել։ Խոսեք հետը, հարցաքննեք, հասկացիք։ Ճիշտն ասած, մշտական գրանցում չունի։ Երկար ժամանակը կապի դուրս չի եկել, փնտրում ենք, բայց մի հանգամանք էլ կա։ Այդ աղջիկը ես տղայի հետ է երկար ժամանակ կապի մեջ եղել։ Ուզում եմ, որ ես էլ հասկանանք։ Հասկացեք, Արտո։ Դե մտածեցի ասեմ։ Ես ոչ միգի համար հարց չեմ ուծում, դու դա ամենալավը պետք է իմանաս։ Ես հասկացա։ Անձնականը երբեք գործին չեմ խառնում, ու բոլորից էլ դա եմ պահանջում։ Ոչ մի բան չպետք է ազդի գործի վրա։ Իհարկե։ Կարող եմ գնել։ Լավ եմ։ Չեմ մոռացել խոստումիս մասին։
ամեն ինչ անում եմ մեր գնալու համար։ Պապան էլ էր այսօր դրա մասին խոսում։ Բել, անկախ ամեն ինչից, ես ուզում եմ, որ գնանք, համոզվես, որ հետո հանգիստ լինենք ու մեզ ոչ մի բան չխանգարի։ Բայց մենակ դրա համար չի որակել։ Ինչ ա եղել։ Ես քեզ միշտ խնդրում եմ, որ դու իմ հետ անկեղծ լինես ու գաղտնիքներ չունենաս։ Ես էլ եմ ուզում ոչ մի գաղտնիք չունենամ քեզնից։ Ինչ որ բան կա, որ ես չգիտեմ։ Արիաննայի հետ կապված, ճիշտ ասած, ինքը խնդիրներ ունի։ Ինչ խնդիրներ ա ու դու ինչ կապ ունես այդ խնդիրների հետ։ Ես կապ չունեմ, Բել, արդեն ասացի, Արիաննայի խնդիրներն ա, բայց շատ լուրջ ա, ու ես ուզում եմ օգնեմ իրան, որովհետև չեմ կարող ուղղակի անտարբեր լինեմ այդ ամեն ինչ նկատմամբ։ Այն ժամանակ, երբ որ ես օգնության կարիք ունեի, ինքը ինձ նույնիսկ չէր էլ հարցնում ինչով օգնեմ, ամեն ինչ անում էր, որ օգներ ինձ։ Հիմա էլ ես նույն տարբերակով չեմ ուզում, սպասեմ, որ ինքը ինձ դիմի նոր, ու ամեն ինչ անելու եմ, որ ինչ որ ձև օգնեմ իրան։ Արդ, այս ամեն ինչը արդարացման նման, խոսքը լուրջ խնդիրների մասին է, հա։ Բել, Արիաննայի հետ կապված խնդիր ա եղել մեր մեջ։ Դրա համար ես քեզ նախապես եմ ես ամեն ինչ ասում, որ հետո ինչ-որ հարցեր չառաջանա, ինչ-որ մտքեր չունենես, որը կարող ես խանգարի։ Ուզում եմ, որ ամեն ինչ իմանաս։ Շատ լուրջ բան ա։ Դե, արդեն ասեցի, հա, բայց ես էլ մանրամասն տեղյակ չեմ։ Հիմա փորձում եմ ինչ-որ ձև հասկանամ ու օգնեմ, ուղղակի չեմ էլ ուզում քեզ դրա մասին ասեմ, դե որովհետև հասկանում ես, իր անձնական կյանքն ա, իր խնդիրներն ա ու կարիք էլ չկա, որ դու իմանաս դրա մասին։ Պարզ ա։ Բել, ուղղակի խնդրում եմ, խոստացի, որ ինչ ուզում ա լինի, դու զգուշ կլինես։ Խոստանում եմ։ Մատի, լուրջ բան կա, կանչելես բա։ Ինձ թվում ա առաջինը ես եմ ասել, որ ես աղջիկը մաքուր չի։ Էդ մենք քլը կպարծենք, բայց ես ուզում եմ հիմա վստահ լինեմ, որ դու ոչ մի բան չես անում ու չես արել, որ այդ աղջկա մեղքերը կողքից ավելանան։ Տղա ջան, ես շատ լուրջ բանա։ Ու ինչ ես կարծում, պապ, եթե ես հնարավորություն ունենամ Բելլային կամ այդ լակոտին վատություն անելու, չեմ անելու, չեմ օգտվելու այդ հնարավորությունից, կներես, բայց ես քեզ նման բան չեմ կարող խոստանալ։ Գոշ, օրենքի շրջանակներում, պապ, միայն օրենքի շրջանակներում ու օրենքի ամբողջ հստությամբ։ Նստիր։ Ես չեմ հասկանում, դու ուզում ես քեզանից ինչ-որ բան թաքցնեմ, ես քեզից չեմ թաքցնելու։ Ես ցանկացած առիթով հնարավորություն օգտագործել եմ, որ վատություն անեմ։ Ես խաղի քեզից չեմ սիրում դուրս մնալ այն ժամանակ, երբ որ խաղը դեռ չի ավարտվել։ Իսկ այդ խաղը առանցից չի շարունակվելու։ Ես քեզ չեմ խաբի, ես միջով էր գնալու եմ։ Իսկ եթե սկանից հետո կորոշես, որ մի օր ես էլ քեզ պիտի պատասխանտամ, կկանչես, կգամ, խնդիր չեմ տեսնում։ Ես ինչ եմ ասում, դու ինչ ես խոսում։ Ես էլ քեզ ասում եմ, որ այդ աղջիկը մաքուր չի, հետ արդեն պարզ ա, որ այդ լակոտի հետ կապ ունի, հետ էլ ա պարզ։ Իսկ այն մանդամունը հարցրը թող ես կպարզամ, որ ամեն ինչ գա սիրուն կլոր շրջան կազմի։ Իսկ դրանց հետո Մանասյանի աղջիկ կա, ինձ ներողություն խնդրի, կամ խնդրի, որ իրենց հանգիստ թողեմ։ Իսկ ես այդ ժամանակ արդեն կմտածեմ, թողեմ, թե ոչ։ Փաստորեն ես ամեն ինչը դու ես անում, հա։ Ու ես հիմա կարամ հանգիստ մտածեմ, որ Բելլայի հետ կապված բոլոր խնդիրներն էլ ես դու անում, հա։ Ես էլ խափում եմ Մանասյանին։ Չէ, ես չեմ անում։ Կան ինչ-որ բաներ, որ ես եմ անում, բայց կան նաև բաներ, որոնք ինձանից առաջ են արվում։ Կարմայի մասին լսել ես։ Գոշ, դու լրիվ գժվել ես։ Ես էլ եմ ասում, պապ, ինձ ստիպել են։
Իսկ մնացածը օրենքի շրջանակներում։ Ես ամեջի մեջ լավը գիտես որն է, կամ էլ վատը, որ ես օրենքը շատ լավ գիտեմ, ու երբ որ ես ուզում եմ օրենքի մոգտին աշխատում, որովհետև քո տղեն լավ մասնագետ է, շատ լավ մասնագետ։ Ուզես քեզ ուլունքագործություն սովորեցնեմ։ Ինձ հաստատ չէ։ Ես ինձ աղջիկական բաներից հեռու եմ։ Իսկ ինչով ես սիրում զբաղվել ազատ ժամանակ։ Օրինակ ես շատ եմ սիրում գրքեր կարդալ։ Մեր տանը շատ գրքեր ունեինք։ Ես եմ դպրոցում շատ լավ էի սովորում։ Բայց հետո ինչ եղավ։ Սկսեցիր չսիրել։ Չէ, սովորելը սիրում էի, բայց դպրոցը չէ։ Հա, ես էլ դպրոցը չէի սիրում։ Սովորելն էլ չէի սիրում, ու չեմ էլ սովորել նորմալ։ Երևի կյանքիս մեջ մի հատ գիր կարդացած լինեմ, այն էլ ոչ վերնագիրն եմ հիշում, ոչ էլ հիշում եմ ինչի մասին էր։ Այսինքն չկարդացածի հաշիվա։ Դե հա, բայց ոնց գում եմ, ստեղ շատ եմ ազատ ժամանակ ունենալու ու ոնց էլ չլինի, մի զբաղմունք ես էլ պետք է գտնեմ։ Դու գնա, ես հեսա կգամ։ Ինչի ես մենակ։ Ես խոսում հետս։ Դուր գտակ բարում գեներալ։ Ոչ, բարի գալուստ։ Շնորհակալ եմ։ Նստի։ Ոնց ես։ Նորմալ։ Ինչ նորություններ ես հետ եկել։ Մանասյան, ամեն ինչ տակնու վրա եմ արան։ Մարդ չմնաս, որ չհարցակնեի, փաստաթուղ չմնաս, որ չուսումնասիրեի։ Այդ երեխան ծնվելուց հետո մահացել է, ուրիշ տարբերակ չկա։ Վստահ ես, որ կեղծ մահվան հանգամանքը հանգիստ կարող ենք բացառել։ Հասկանում եմ, ինչ նկատի ունես։ Նշանիչ, բոլորին հարցակնել եմ, բոլոր կապերս խառնել եմ իրար ընդեղ։ Եթե ինչ-որ մեկը իմանար ու չասեր, ես կզգայի, այդ երեխան իրոք մահացել է, ու ես մենակ հիվանդանոցում չեմ եղել։ Բոլոր մյուս տարբերակներն եմ ճշտել։ Այստեղ հետաքննության արդյունքն է, ժամանակ ունենաս, ուսումնասիրի, կո բոլոր հարցերի սպառիչ պատասխանը կգտնես։ Շնորհակալ եմ, Գալե։ Շնորհակալ եմ, որն է, ես իմ գործն եմ արել։ Հայք, տեսնվենք։ Պապ։ Դու ընդմիջման ժամանակ ունես։ Հա, ունեմ։ Ես էլ մի ժամ ունեմ, գամ հետևիցդ։ Լավ։ Սուրճ խմում ենք։ Պապան նոր զանգեց, ուզում է, որ միասին ընդմիջանք։ Դե լավ։ Ուրեմն դու գնա, ես էլ Ռոմանին կզանգեմ։ Ագնես, գիտես ինձ թվում է ինչ-որ բան ա եղել։ Պապան սովորաբար այս ժամերին չի զանգում ու աշխատանքից դուրս չի գալիս։ Դե
Դու ինչ ես ուզում ինձնից, ու ինչ ես անթատ գալիս կպնում ինձ։ Տխուր ես։ Ինչի դու ուրախ ես։ Առանձնապես նենց էլ չի, որ տխուր եմ։ Ես որ եկել եմ ստեղ, նենց չի, որ ինչ-որ բան կորցրել եմ կամ գտել եմ։ Ուղղակի ստեղ ես գիտեմ, որ քնելու տեղ ունեմ, սոված չեմ ու հորքուրս ինձնից հեռու է։ Հորքուրդ ինչ կապ ունի։ Երկար պատմությունը։ Լավ։ Դու ինչ-որ մեկին ես սպասում։ Ուղղակի անընդհատ պատուհանի մոտ նստած ես ու դուրս ես նայում, ոնց որ աչքդ ինչ-որ մեկի ճանապարհին լինի։ Ինչ եմ ուզում հետդ խոսեմ։ Չես ուզում մի խոսա։ Շատ անսպասելի, բայց հաճելի զանգ էր։ Անսպասելի։ Դե հա, սովորաբար դու ընդմիջման ժամերին դուրս չես գալիս։ Մի բան կա, որ ուզում եմ իմանաս։ Ինչ ա եղել։ Բելա, աղջիկս ես չէի կարող նստել ու սպասել տեսնել, ինչպես ես տանջում։ Ու միայն սահմանափակվել խորհուրդներով։ Ես Գալեյանին ուղարկել եմ Մոսկվա։ Ու թղթերով, օրենքով ու մնացած բոլոր միջոցներով ճշտել է երեխայի հետ կապված ամեն ինչ։ Ես չգիտեի։ Ավելի շուտ չէի կարող ասել։ Մինչև որ փաստեր չունենայի քո հետ խոսելուց առաջ։ Ես Գալեյանին վստահում եմ, ինչպես ինքս ինձ։ Ու ինչ ա պարզվել։ Երեխան մահացել է աղջիկս։ Ու ամեն ինչ այնպես է, ինչպես որ քեզ են ասել։ Պապ, բոլոր թղթերի մեջ այդ նշված է, բայց հնարավոր է, որ իրականում… Ես քեզ արդեն ասեցի։ Բոլոր միջոցներով ճշտվել է, միայն թղթաբանությամբ չի սահմանափակվել։ Ալո։ Ինձ թվում է կարիք չկա, չէ՞ ներկայանալու։ Կարիք չկա, ասելի կտասա։ Դեղ ու ժամասը հանդիպենք։ Ինչի կիսատ թեմա ունենք իրար հետ թողած։ Կհանդիպենք, կխոսանք։ Լավ, ազար ժամանակ ունեմ, կզանգեմ իմ արմուրջ։ Ճիշտ ասած չեմ հասկանում հիմա ինչ անցկում։ Ես գիտեի, որ այս ամեն ինչը սուտ է։ Մտածում էի, որ սուտ է, ուղղակի ուզում էի մի քիչ հավատալ։ Նորմալ է, չէ՞, որ մարդ հավատում է ինչ-որ մի բանի, որ հնարավոր է իրան երջանկացնի։ Նորմալ է, չէ՞։ Բելա, աղջիկս, ես արեցի ամեն ինչ, որ կախված է ինձնից։ Հիմա դու ինքդ քեզ պետք է օգնես։ Ես միշտ լուրջ եմ վերաբերվել քո ասածներին։ Օգնություն եմ սկսել։ Ես
Ծաղում եմ, բայց երեխան մահացած։ Որ կես չեն խապել իմ անդալոցում։ Հիմա արդեն ժամանակն է, որ ինքդ օգնես քեզ ու ուժ գտնես ու փորձես հաղթահարել այս ամեն ինչ։ Այս ինչա։ Այս Գալայանի հետաքննության արդյունքներն ա։ Հնարավոր ավելի հարցեր առաջանան մոտդ։ Դա մոտդ պայի, բայց խնդրում եմ դրա մասին ոչ ոք առաջին թող չմանա։ Հանգիստ տեղի ոչ մեկին ոչինչ չեմ ասի։ Էլ աղջիկս։ Ես ուզում եմ, որ դու առաջվա Բելան լինես։ Իմ Բելան։ Да. Алло. А ես աշխատանքի համար էի զանգել, պետքա զանգեիք։ Դեռ չենք որոշել։ Լավ, ես ես երկու օր կսպասեմ։ Հենց որ որոշենք կզանգենք, կարող է հենց այսօր էլ զանգենք։ Շատ բարի, բայց այդ ընթացքում ես ուրիշ գործեր եմ նայելու։ Ստեսյուն։ Ալո։ Ողջույն, Արթուր։ Բարև ձեզ։ Պիտի հանդիպենք։ Մեզ լուրջ խոսակցություն ա սպասում։ Երբ կարողանաս գալ ինձ մոտ։ Ես մի 30 րոպեից այդտեղ կլինեմ, բայց ի՞նչ ապատա։ Արի կխոսենք։ Հա, մի բան էլ։ Այս զանգի ու մեր խոսակցության մասին Բելան դեռևս ոչ մի բան չպետք է իմանա։ Հասկացա։ Լավ, գալիս եմ։ Սպասում եմ։ Բարև ձեզ, Տիկին ունեմ։ Բարև, Արիաննա ջան։ Արթուրը տանն է։ Չէ, տանը չի, բայց քեզ էր փնտրում։ Շատ լավ, ես կարող եմ սպասել։ Հա, իհարկե, ներս արի։ Արի, շնորհակալ եմ։ Լսում եմ։ Դրսում երիտասարդ կա Արթուր անունով։ Ասաց, որ պայմանավորվածություն ունեք, ներս թողնամ։ Հա, տեղյակ եմ, թող ներս գամ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Բարև։ Արի նստի։ Ճիշտ ասած, զարմացա ձեր զանգից։ Դե եթե խոսակցությունը շատ կարևոր է ու Բելան պետքա չիմանա, հավանաբար ինձ ու իրան ա վերաբերվում։ Ճիշտ է։ Ասա։ Արթուր, ուզում եմ, որ իմանաս, որ ես փորձում եմ չխոչընդոտել քո և աղջկաս հարաբերությունների։ Բելան իմ համար ամենաթույլ ու ամենազգայուն կողմն է։ Չգիտեմ, ճիշտ է այդպես անկեղծ սկսել մեր զրույցը, բայց ուզում եմ, որ հստակ իմանաս ու ճիշտ հասկանաս, ինչ եմ կանչել քեզ այստեղ։ Ես շատ լավ գիտեմ, Բելան միշտ մեծ ջերմությամբ խոսել ձեր մասին ու պատկերացնում եմ, թե ինչ կարևորություն ունի ձեզ համար։ Ճիշտ ես։ Աղջիկս գտնում ա, որ դու ես եմ մարդում հետ պետք ա կապի իր կյանք։ Դու սիրում ես Բելայի, ինքն էլ քեզ։
Ես դեմ չեմ ձեր հարաբերություններին։ Բայց չեմ կարող լռել, երբ տեսնում եմ աղջկա սերիչանգությանը խոչընդոտող հանգամանքներին առաջ գալիս։ Չեմ հասկանում ձեզ։ Արթուր, խնդրում եմ ինձ անկեղծ ասա։ Դու տեղակ ես, թե ինչ մութ գործերի մեջ է խառնված Արիանան։